Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, չունեմ հետևորդներ, որ ասեմ հետևորդներ։ Ես այսօր ստիպված չեմ մտել, ես ինձ ստիպեցին, որ մտնեմ ու իմ խոսքը ասեմ, որովհետև երևի պետք է։ Հիմա այս խոսքը ուզում եմ ուղղել Հայաստանի Ազգային Ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին։ Այս պահից սկսած Ալենչոյին։ Ալեն ջան, Պրիտոմ Սիմոնյան, տես, մամայիդ դու ես անդրադարձել։ Ես չի ուզենա մաման էս խոսակցության մեջ խառնվել, բայց քանի որ դու անդրադարձել ես ու տարածել ես, որ ես ժամանակին մամայիդ ասել եմ մամա ջան, այո, մամա ջան, ես համարյա բոլոր իմ ընկերների մամաներին մամա ջան եմ ասում։ Չգիտեմ դու դրա տակ ինչ ես գտել, բայց ամեն դեպքում ես գոնե մամա ջան եմ ասել։ Հիմա տիկին Մարինե, ներողություն եմ խնդրում քեզանից։ Ալեն ջան, մամայիդ լիքը մարդ, լիքը բաներ են ասում, միգուցե դրանց անդրադառնաս։ Ու չի ուզենա ընդհանրապես այս խոսակցության մեջ մայր հասկացողություններ լիներ, որ ասում եմ տղա չկա, ինչ ասեմ, լավ։ Տես, դուք ինձ ասում եք, որ ես ծախվել եմ, ծախվում եմ, ինչ որ մեկը ինձ գումար է տալիս, որ ես խոսեմ։ Բալիկս, սխալվում ես, Ալեն ջան, շատ ես սխալվում, եկել ինչ որ բաներ ես գրել։ Ախր դու Ազգային ժողովի նախագահ ես, ես իջնում այդ մակարդակին։ Հա, ես երբեք, երբ որ մենք հանդիպել ենք, ես քո դիմացից չեմ փախել կամ իմ աչքերը չեմ փախցրել։ Ամեն դեպքում քեզ հիշացնեմ, մենք վերջին անգամ որտեղ հանդիպեցինք, դու քո շքախմբի հետ անցնում էիր Կասկադի, Կասկադով։ Ես նստած էի։ Մեր հայացքները հանդիպեցին։ Մենք երկար նայեցինք իրար։ Եթե ձեզ թվում էր, ես ձեզ պետք է բարև տայի, անցնողը դուք էիք։ Միգուցե դուք բարև տայիք։ Հա, մեկ էլ ասեմ, այդ շքախմբում մի հատ նորմալ տղա կար, որը վերջում ինձ բարևեց։ Ու հիշի, ես երբեք իմ հայացքը քո հայացքից չեմ փախցնելու։ Ու կարծում եմ դու դրան արժանի չես։ Արդեն արժանի չես։ Գոնե մեկ-մեկ տեսնում ենք, բարևում էինք։ Նույնիսկ եկավ մի ժամանակ, որ ես ձեր դուքով էի խոսում, որտեղ գնացում եք, որ դուք Ազգային ժողովի նախագահ եք։ Արդեն այդ դուքն էլ չկա, այդ դու Ալեն։ Խնդրում եմ, սրանց հետո ուշադիր եղի ու աշխատի մարդկանց չվիրավորել։ Եթե վիրավորել են, այնքան կվիրավորեն։ Չնայած դու ԱԱԾ-ի գերին ես, չէ՞, եթե սպասում ես ինչ-որ մեկը քեզ վիրավորի ու դու զանգես ԱԱԾ, ասես, եկեք նա ինձ վիրավորել է։ Վերջում կվիրավորեմ, միգուցե դրանց էլ զանգես, թող գան տանեն։ Գնում ես իմ խաղամոլության վրա։ Ես խաղամոլ չեմ, ես խաղացել եմ ժամանակին, Ալեն։ Ու դրա մասին ես եմ բարձրաձայնել։ Դուք չեք հայտնաբերել։ Որտեւ հա, ես որձ եմ, տղա եմ, այդ բառերից խեք նեղվում, չգիտեմ, բայց նեղվում եմ, հասկանում եմ խեք նեղվում, որովհետեւ ձեզ նորմալ տղամարդ բաժին չի ասել, դրա համար նեղվում եք։ Հա, ես եմ դրա մասին բարձրաձայնել։ Ալեն, ու ասել, ես հիմա էլ չեմ խաղում, ախպերս։ Կարաս ես շահարկես անընդհատ, կարաս շահարկես, բայց եթե ուզում ես, հանուն քեզ մի օր կգնանք խաղամ, թող գան ձերոնք նկարեն, որ ասեն, տես Լևոն Հարությունյան խաղում է։ Բայց ճղճի իմ արգումենտ է, փոքր արգումենտ է, ուրիշ կեղտ բռնեք իմ վրա, ուրիշ կեղտ բռնեք իմ վրա։ Պետք է դուք սովորեք նկարել, բան, ունեք այդ հնարավորությունը, արեք, դա էլ արեք։ Մեկ է դու ինձ հրավիրում ես, յո-յոն ես հիշել, բալես այդ հաղորդման տակ սերունդներ են մեծացել։ Ու դու այսօր այդ նախագիծը դու ստորացնում ես, դու հիմա վիրավորում ես լիքը այդ սերնդի երեխեքին, որոնք այդ հաղորդման տակ մեծացել են։ Ու դա դու վատաբանում ես։ Հիմա ես քո հետ շատ դոբրի եմ խոսում, որովհետև դու արդեն այդքան չկաս, որ ես քեզ քո հետ կոպիտ խոսամ։ Ոնց եմ արդեն խղճում ձեզ, ոնց եմ ասում։ Ուր էիք, ուր հասաք։ Ուզում ես քո անցյալից լիքը բաներ դնեմ դեմդ, որտեղ դուք բան չունեք իմ դեմը դնելու, բայց ես ունեմ, բայց ես ձեր մակարդակի չեմ իջնի։ Ես ոչ կմտնեմ քո անձնականի մեջ, ոչ կմտնեմ քո ընտանիք, ոչ միտեղ չեմ մտնի։ Դա քո պատմությունն է, դու ես հորինել, դու ես գրել ու վաղը մյուս օր այդ պատմության համար դու ես պատասխան տալու։ Հա, մեկ էլ ասեմ, Ալեն ջան, Ալենչո, էշ խոսալու այդ բառակապակցությունը, որ դու վերջում արտահայտել ես, դու դրա պատասխանը շուտով կստանաս։ Ինչ որ ժամանակ հետո դու կստանաս։ Ուզում ես զանգի ԱԱԾ, ասա ինձ սպառնացել է։ Մի քիչ քեզ տղավարի պահի։ Տղավարի։ Որձ։ Որ ձեր կռուգում չկան։ Էս քո Նիկոլի արբանյակներին էլ ասա։ Դրոնները, որ մինչև մի կրակ էլ չգիտեն։ Ամոթ ա մի քիչ, էս ուր եք եկել։ Ախր Ազգային ժողովի նախագահ ես, էս ուր ես իջել։ Էս ինչի հետևից ես եկել։ Համբերի բալես, ախպերս համբերի, քանի որ մամայից մամա ջան եմ ասել, թեթև ես երկու րոպեով ախպերս դառնաս, ախպերս մի քիչ համբերի։ Ու մենք կհասկանանք, էշը ես եմ եղել կամ էշ էր խոսացողը ես եմ եղել, թե դուք եք եղել։ Okay, брат։ Ցավ բտտանը։ Մամայիդ հետ տիրություն արա։ Եթե իհարկե մինչև մի մորիցդ չես ուրացել կամ մորդ չես ուրացել։ Դուք ունեք այդ հնարավորությունը։ Ամեն դեպքում լավ եղեք, պինդ եղեք ու ամենակարևորը տղա, տղա։ Էս էլ պուլտը սուր է, մի րոպե ներողություն խնդրում, պուլտը կտաք, մի րոպե։ Ալենչո, էս է չէ սեղմում։ Okay, եմ սեղմում։ Տես մինչև մի չգիտեմ ինչը երբ ինչը երբ են սեղմում։ Էս էլ քեզ նվեր ցավը տանեմ։ Մի քիչ երկար պահեք, թող մեր ախպերը վայելի։ Ալենչո ջան, ամեն դեպքում հիշացնեմ, դու նշել էի քաղաքական բանավեճ, մաքուր բանավեճ ես ուզում։ Ես քեզ հիմա ուղարկում եմ, հրավիրում եմ բանավեճի, քաղաքական մաքուր բանավեճի, ու պրիտոմ ասեմ մի հատ ընտիր տղու հետ, որձի հետ։ Եթե պատրաստ ես, կարող եք տեղեկացնել, մենք անպայման այդ կազմակերպենք։ Շարունակենք ես մեր վաղվա Կհանդիպենք Շուշիում։